օղակ է, որը որ հատկապես ճիշտ նոր տարուց հետո, Սուրբ Ծննդյան տոներից հետո, երբ որ հայտնի եղավ, որ եպիսկոպոսաց ժողովը տեղի է ունենալու Ավստրիայի Սենթ Փյոլտեն քաղաքում, բնականաբար ամեն միջոց ձեռնարկվեց այդ եպիսկոպոսաց ժողովը խափանել։ Եւ կարծես թե առիթ եղա, որի համար Գերագույն հոգևոր խորհրդի 6 անդամ եպիսկոպոսների եւ քիչ ավելի ուշ վեհափառ հայրապետի ելքը երկրից արգելվեց։ Սակայն շատերին ի ցավ եպիսկոպոսաց ժողովը որպես հավաք տեղի ունեցավ, տեղի ունեցավ լիովին իր խոսքը ասելով, իր կամքը արտահայտելով, եւ լավ հիշում ենք այդ եպիսկոպոսաց Սենթ Փյոլտենի հավաքի մեր համորեն եպիսկոպոսների հայտարարությունը նաև։ Սա մի էտապ էր, որը որ շատ արագ կարված մի գործի հիման վրա էր։ Եթե չեմ ուզում մանրամասնել հիմա ձեզ, բայց կարող եք մեր փաստաբաններից վերցնել այդ գործին ընթացք տալու եւ վճիռներ բերելու ժամանակագրությունը։ Եւ կտեսնեք, որ ընդամենը մի քանի օրվա ընթացքին, եթե մեջից նաեւ շաբաթ կիրակի օրերը հանում են, մոտավորապես 3 օրվա ընթացքին ընդունվեց բողոք հայցը, միանգամից առաջին ատյանի դատարանը որոշում կայացրեց, որ կոչում են միջանկյալ վճիռ, Արման Սարոյանին ճանաչել որպես առաջնորդ եւ ընդամենը մի երկու օր հետո, չեմ կարող այսպես ասել, բայց ամբողջովին ուղղակի այսպես բլից կայծակնային վճիռները եղան, որով եւ հարկադիր կատարման ծառայության կողմից էլ եկավ հարկադրանք Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին, որպեսզի չխոչընդոտեն Արման Սարոյանի առաջնորդական գործունեությունը եւ հատկապես պիտի նշեմ, որ ամեն որ մեկ վայրկյան մի խանգարեք, մեկ վայրկյան մի խանգարեք։ Եւ Արման Սարոյանի պաշտոնին եւ նաեւ ամենակարևորը այդ վճռի մեջ չխոչընդոտել նրա մուտքը բանկային հաշիվներին։ Սրանք թվում է, թե ինչ որ մանր դետալներ են, մանրամասներ են, բայց մեր փաստաբաններից կարող եք լիովին վերցնել այդ ամբողջ ժամանակագրությունը եւ այդ դատական քայլերը։ Եւ բնականաբար հունվար 27-ին, երբ որ Արման Սարոյանը հռչակվեց կարգալույծ եւ քանի որ եպիսկոպոսի կարգալուծությունը ոչ թե ինչ որ ձևով քննարկվում է եւ հետո առաջարկը կամ քննության եզրակացությունները ներկայացվում է վեհափառ հայրապետին, ինչպես որ քահանայից եւ այլ կարգապահական հանձնախմբի կողմից, բայց եպիսկոպոսինը անպայմանորեն լինում է եպիսկոպոսների ընդհանուր համաձայնությունը եւ նաեւ քննարկվում է Գերագույն հոգևոր խորհրդի նիստին։ Գերագույն հոգևոր խորհրդի նիստին այդ հարցը քննարկվեց եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր անդամ իր քվեի տերն է եւ յուրաքանչյուրի քվեն իր ազատ կամքի արտահայտությունն է։ Եւ այսպիսով, ուրեմն, այս ձգվեց գրեթե 6 ամիս։ Ուրեմն 2 ամսով հոգևորական Գերագույն հոգևոր խորհրդի անդամները որպես խափանման միջոց ստացան երկրից դուրս գալու արգելք, ապա 2 ամիս անցնելուց հետո, որովհետև դատաիրավական պրոցեդուրաներով կան սահմանված ժամկետներ, նորից ուրեմն երկարաձգվեց 2 ամսով եւ հետո նորից երկարաձգվեց 1 ամսով, որտեղ որ ավարտվում է այդ շրջանը օրենքով թույլ տրված, բնականաբար արդեն հարցը գնաց դատարան։ Ուրեմն 6 ամսվա ընթացքին, 6 ամսվա ընթացքին, եթե այս խափանման միջոցների փոփոխությունը չեղավ, բայց զարմանալիորեն մի քանի օրվա մեջ այդ կայացրած վճիռը, հատկապես որ միջանկյալ վճիռը, մինչև այսօր դատական վերջնական վճիռ չի ստացել, թե արդյոք հայցատուն վերականգնված է, ինչպես է վերականգնված, իրավունք ունի, թե իրավունք չունի, այսինքն բուն հարցը որևէ կերպ դատական քննության եւ դատարանի կողմից վճիռ չի ստանում։ Սկսեք դրանից։ Եւ բնականաբար այսօր հրավիրված էինք դատական առաջին նիստին եւ անշուշտ մեծ ցավ եւ ուրիշների համար ամոթի խորը զգացում ունեմ ես, որ Վեհափառ Հայրապետին էլ հրավիրեցին դատարան, որը աննախադեպ է նույնիսկ բոլշևիկյան իշխանությունների ամբողջ սովետական շրջանին, որ հալածանքներ եղել են եկեղեցու նկատմամբ, բայց որևէ եկեղեցու պետ եւ հատկապես հայ եկեղեցու պետ երբևէ դատարանի առջեւ չի կանգնել։ Նույնը եղել է եւ մինչ այդ էլ, սկսած բյուզանդական, պարսկական, արաբական, սելջուկ, մամլուք, ինչ ուզում եք ասեք։ Մեծ ցավը այն է, որ այս իրողությունը այսօր կատարվում է մեր ազգային հայրենի ինքնիշխան անկախ պետության մեջ եւ կատարվում է մեր հայրենի իշխանությունների ձեռքով, որը որ արձագանքում է նաեւ շատ ուրիշ հայտարարությունների եւ պահանջների մեր հայրենիքից դուրս հնչած։ Հարց կարելի է հայրենիքից դուրս արձագանքների մասով։ Հայրենիքից դուրս արձագանքները մենք շատ լավ գիտենք, թե հայ առաքելական եկեղեցու դեմ ինչպիսի արտահայտություններ են եղել, եւ եթե հիշում եք, դեռևս 1 տարի առաջ մայիսի 26-ից առաջ, մայիսի 26-ը, եթե ուզում եք հիշեցնեմ, դա այն օրն էր, որտեղ որ Վեհափառը Շվեյցարիայում եկեղեցիների համաշխարհային խորհրդի եւ Վեհափառ հայրապետի նախաձեռնությամբ մայիս 26-ը դա էր, բայց դրանից հետո եւ դրանից առաջ հնչած։ Դուք հիշում եք, դրանից ամիսներ առաջ հենց նույն Միլի Մեջլիսում իրենց պատգամավորներից Գյանջալիևի հայտարարությունը, որ Հայաստանի իշխանությունները շատ շտապ պիտի ձերբազատվեն հայ առաքելական եկեղեցուց եւ Սփյուռքի Այո, ազդեցությունից։ հիշում ենք, Նաթան Սրբազան, այս ամեն ինչի մասին մեկ տարուց ավելի է խոսվել է, ուրիշ հարց ունեմ, եթե կարելի է։ Չէ, ես ձեր հարցին եմ պատասխանում։ Բոլորովին դեռ հարց չեմ հասցրել Չէ, տալ։ դե ասի որ Չէ, թողեք ասեմ, ինչ եմ հարցնում։ Երկու օր է վեհափառը աջակցության տարբեր կոչեր ա ստանում դրսից եւ Անթիլիասից եւ Երուսաղեմից հնչել են տեքստեր դատապարտող, իսկ Պոլսից ոչ։ Ինչպես եք գնահատում Մաշալյան պատրիարքի դիմությունը։ Ու հուսով եմ, որ դեռևս նամակը տեղ չի հասել։ Ասում են նա է հավակնորդը կաթողիկոսի, Սրբազան, նման տեղեկություններ լսել եք։ Ես չգիտեմ ինչի վրա են հավակնում, երբ կաթողիկոսը փառք Աստծո ողջ առողջ է եւ Աստված նրան երկար կյանք տա։ Այսինքն դուք տեղեկություն ունեք, որ նամակ է գրել, որը տեղ չի հասել։ Դե երևի փոստը լավ չի աշխատում։ Բայց ՀՊ-ի նախընտրական ծրագրում կաթողիկոսին հեռացնելու հարց կա։ Եկեք կարճ հարցեր եւ հերթով, որ ես հասցնեմ կարճ պատասխան տալ։ Եւ ամոթ եք Տեսեք նորից հիմա։ Եկեղեցու նկատմամբ կատարվողի առնչությամբ թույլ տվեք որպես հոտի ներկայացուցիչ իմ ցավը եւ ամոթը, ամոթի զգացումներով կիսվել ձեզ հետ։ Ես ցավ եւ ամոթ եմ զգում, երբ որ իմ եկեղեցու որևէ սպասավորի վերաբերյալ տարատեսակ լուրեր են սպրդում հանրություն եւ մամուլ, մասնավորապես կուսակրոնության ուխտի խախտման հետ կապված, մասնավորապես եկեղեցու ֆինանսական թափանցիկության հետ կապված։ Խնդրում եմ ի վերջո պարզաբանել, եկեղեցի են ներթափանցել արդյոք աշխարհիկ վարքեր, այ մենք շատ խոսում ենք եկեղեցի եւ պետություն անջատ լինելու մասին, բայց կարծեք թե աշխարհիկ վարքերը թափանցել են Ինչ է եկեղեցի։ նշանակում Խնդրում եմ աշխարհիկ վարքեր։ Աշխարհիկ վարքեր այն, որ կուսակրոնության ուխտ տված հոգևորականին մեղադրում են կամ մեղադրվում է տված ուխտը խախտելու Դե գիտեք ինչ, այսօր մեր մամուլում ում մասին ինչ ասեք կարող եք լսել։ Եւ այդ մեղադրում են, թե ինչ են անում, եւ ի վերջո աշխարհում կա մի շատ կարեւոր բան՝ անմեղության կանխավարկած։ Խոսելը հեշտ է։ Եվ այսօր շատ լավ գիտեք, յուրաքանչյուրի իր գրպանում մի մեդիա ամբողջական բան ունի։ Վերցնում է իր հեռախոսը, վերցնում է իր, չգիտեմ, ինչ որ մի գործիքը եւ սկսում է իր կարծիքները խոսել։ Դա դրա մասին ես ձեզ պիտի Կաթողիկոսի ասեմ։ դուստր ունենալու մասին տարիներ առաջ մամուլը գրեց, բայց մենք չտեսանք Ինչ պիտի համոզիչ տեսնեք։ հերքում Ինչ պիտի տեսնեք։ Անլուրջ դուստր ունի։ Անլուրջ բաներին լուրջ չեն պատասխանում։ Սրբազան, բայց ասում եք, Անցանք առաջ։ Դատարանից դուք ինչ կներեք, դատարանից ինչ սպասելիքներ ունեք այսօր ինքնաբացարկ հայտնելուց հետո հնարավոր է հասկանան այս գործի հիմքերի բացակայությունը եւ առհասարակ գործը Սիրելիս, հարց եք տալիս, որը որ միայն հնարավոր պատասխան տվողը կարող է պատասխանել։ Սրբազան, դուք ասում եք կաթողիկոսը Համեցեք։ Շարունակում է Մայրաթոռի հաշիվներից օգտվել Արման Սարոյանը։ Այո, այո, Եւ հոգեվոր գործունեություն իրականացնել։ Հավանաբար, հավանաբար հարցը հենց սա է։ Հարցը նրանում է, որ եկեղեցու ներքին կանոնական ինքնավարության եւ ոչ թե հայ եկեղեցու, այլ ընդհանրապես միջազգային կոնվենցիաներով բոլոր կրոնական կազմակերպություններին տրվում է ներքին կանոնական ինքնավարություն։ Որևէ մեկը չի կարող միջամտել, ձեռնադրել մեկին, չձեռնադրել, կարգալույծ անել, թե չանել, որևէ առաջնորդական պաշտոնի նշանակել, թե չնշանակել։ Այսօր անընդհատ խոսում են նրանք մեր եկեղեցու կանոնադրության 68-րդ կետը, որտեղ խոսվում է առաջնորդի իրավունքների մասին, բայց չեն հիշում, որ այդ նույն կանոնադրության մեջ շատ ավելի առաջ ամենայն հայոց կաթողիկոսի մասին հատվածում շատ հստակ գրված է, որ ամենայն հայոց կաթողիկոսի իրավունքն է նշանակելու առաջնորդ, փոխելու այդ առաջնորդին։ Եվ ձեզ ասեմ, նույն այդ առաջնորդին ոչ թե հանել են, գցել են դուրս, այլ շատ ու շատ դեպքեր են եղել, մի վայրկյան վերջացնեմ նոր, վերջացնեմ նոր։ Ես չէ, որովհետև խոսում եմ, դուք կողքից խոսում եք։ Հա ճեպազրույցը չնշանակում, որ անընդհատ պիտի խանգարեք։ Ես չեմ ժամանակ դրել, որ կթողնեմ, կգնամ, ձեզ է կհասնեմ։ Ձեզ է հարցը նրանում է, որ սա եկեղեցու ներքին եւ ընդհանրապես կրոնական կազմակերպությունների է կամ ինչ է ամբողջ աշխարհով այդ կանոնական հարցերին որևէ մեկը չի կարող խառնվել։ Այ հիմա ասեմ։ Մի վայրկյան։ Կներեք, Սրբազան, թեմերում չպետք է լինեն խորհուրդներ, որոնց քննարկումների արդյունքում պետք է նշանակվեն Հայաստանի թեմերում եւ շատ այլ թեմերում, որտեղ որ կանոնադրություններով եւ հին մեր ավանդական կանոններով առաջնորդը նշանակվում է ամենայն հայոց կաթողիկոսի կողմից։ Թեմերը ստեղծվում են ամենայն հայոց կաթողիկոսի կողմից եւ ոչ թե ընտրություններով թեմական պատգամավորական ժողովներով։ Իսկ դրսում ինչու է այդպես։ Դրսում 20-րդ դարում որոշ այսպես կոչված դեմոկրատիկ երկրներում եւ հատկապես երբ որ Մայրաթոռը Սովետական միության մեջ էր եւ շատ սահմանափակ էր ավելի գործունեությունը, այդ ժամանակ որոշ թեմերում այդ բաները ուրեմն փոխվեցին որպես ընտրություններով, բայց ի վերջո մենք ունենք կանոնադրություն Հայաստանի Հանրապետության կողմից գրանցված, որտեղ շատ հստակ գրված է, որ կաթողիկոսն է նշանակում, փոխում, դնում, հանում։ Հիմա որտեղ ինչպես է, դա կապ չունի։ Դուք ասում եք կաթողիկոսը ողջ քարոզչին տեղում է, բայց տեղյակ եք, որ ՔՊԻ նախընտրական ծրագրում կաթողիկոսին հեռացնելու հարցն է դրված։ Սիրելիս, կարող է տեղյակ չլինել։ Ես Հայաստանում եմ ապրում, հետևում եմ եւ Նկատի ունեմ, հնարավոր համարում եք։ Ինչն է հնարավոր համարում։ Կաթողիկոսի հեռացումը։ Գիտեք, հիմա ՔՊԻ ժողովուրդ, ՔՊԻ Ներողություն եմ խնդրում, երկու քայլ առաջ կգաք ու պատասխանեք, բացվեք էլի լրագրողներ։ Լավ է։ Հա։ Ներողություն։ Որևէ կուսակցություն իր նախընտրական ծրագրի մեջ շատ ու շատ հարցեր է դնում։ Մի հատ գնացեք այդ ՔՊԻ-ին հարցրեք, այդ ձեր նախընտրական խոստումներից ինչն է արվել անցյալների, այսօրվա, ինչն է արվելու։ Եվ ամենադատապարտելին այն է, որ նույն այսօրվա իշխանությունները, որը բնականաբար ՔՊԻ իշխանություններն են, հայ եկեղեցին մեղադրում են քաղաքականության մեջ ընդգրկված լինելով, բայց երբևէ չեն մտածում, որ իրենց նախընտրական քաղաքական պլատֆորմի մեջ եկեղեցու հարցը դնելը իրենք են եկեղեցուն ներքաշում քաղաքականության մեջ։ Որևէ քաղաքական կուսակցություն իրավունք չունի եկեղեցու ներքին հարցերին միջամտելու, միջամուխ լինելու։ Եթե քաղաքական իշխան հակադարձում են, թե դուք էլ խառնվել եք իշխանության, Եկեղեցին իրավունք ունի միջամուխ լինելու քաղաքական հարցերին։ Ներողություն, վարչապետը իշխանությունը չէ եւ վարչապետը պետությունը չէ։ Հայաստանյաց եկեղեցին Հայաստանի եկեղեցին չէ։ Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին պատմականորեն 17 հարյուրամյակներ աշխարհասփյուռ եկեղեցի է։ Մի հատ հլու տեսեք, այս մենակ խո Հայաստանի եկեղեցիները չեն։ Ուրեմն ինչ ծրագիր է իրականացնում ժողովրդի կամով, ժողովրդի մեծամասնության քվեարկության միջոցով։ Ինչպես է, որ եկեղեցին միջամուխ է լինում Օտարի ժողովրդի պատվերն է կամով իրականացնում։ Այո, եք որ քաղաքացիների ճնշմամբ կարող է կաթողիկոսին հեռացնել ԿՊ-ն։ Դե եթե քաղաքացիները գնան դրան, Սրբազան 2020 25-ին մի ձայնագրություն հրապարակվեց մամուլում, որտեղ դուք և նախկին հոգևորական Աղան Եղմիջակյանը խոսում էիք և նա խոսում էր ցույցերի ճնշման մասին։ Դուք նաև այդ գործով հարցաքննվել էիք։ Իրականում այդպիսի բան եղել է։ Ես չեմ հարցաքննվել այդ գործով։ Մամուլն էր գրում, որ հարցաքննվել։ Ես չեմ հարցաքննվել, ես հրավիրվել եմ որպես վկա։ Դա հարցաքննություն չէ։ Այս պատասխանը Փաշազադեի հայտարարությունից հետո Ես այդ մասին ոչինչ հիմա չեմ ասի։ Անցած էտապներ են և ինչ որ պետք էր ժամանակին ասել եմ։ Բայց չեք հերքում, որ կաթողիկոսը ճնշումներ է։ Ոչ, ոչ, այսինքն ինչի պիտի հերքեմ, ինչ, հա, հա, ես եմ խոսում, ինչ եմ ասել։ Ասում եք, որ ընտրեն, մորը վերցրու, գնա։ Ես նման բան եմ ասել։ Այ գնա այդ ձայնագրությունը բեր ու ինձ ցույց տար, որ ես ասել եմ մորդ վերցրու ու գնա։ Կեղծված է ձայնագրությունը։ Մի հատ բեր, բեր, լսեմ, որ ես ասել եմ մորդ վերցրու ու գնա։ Դուք ինչ եք ասել, Սրբազան։ Դուք ինչ եք ասել Հորդորել է, որ մորը վերցնի և գնա հավաքի։ Հիմա ամեն մեկը ամեն ինչ կարող ասի։ Ամեն ասածին ես պետք է ապացույց չէ այն բանի, որ եկեղեցին կաթողիկոսի մակարդակով ներքաշված է քաղաքական գործընթացներում։ Ոչ, սիրելիս, ամեն մեկի ասածը այսօր նորից եմ ասում, ով ինչ խելքից բրդում է և ում ինչ դրդումներ են անում, նա էլ խոսում է մամուլով։ Ասում եք, որ եկեղեցին ժողովրդինն է, Այո, ժողովրդինն է։ Այո, ժողովրդինն է, բայց այդ ժողովրդի կամոք արդյոք չի ձևավորվել այն իշխանությունը։ Ոչ, ոչ։ Ինչ իշխանություն։ Թողեք ես հարցը ձևակերպեմ, Մի րոպե, սիրելիս։ Միջամուխ եղեք։ Թողեք իմ հարցը ձևակերպեմ։ Շարունակեմ ձեր թույլտվությամբ։ Շարունակեք։ Շարունակեք։ Եվ երբ որ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը սրբազան շարժում է նախաձեռնում, և երբ նրան հարցնում են, ասում են, արդյոք կաթողիկոսը տեղյակ է այդ մասին, ինքն ասում է, առանց նրա գիտության և օրհնության ես չէի կարող այս շարժումը ղեկավարել, առաջնորդել։ Սա արդյոք ևս մեկ փաստարկ չէ առ այն, որ եկեղեցին ամենաբարձր մակարդակով դուրս է եկել ժողովրդի կողմից ձևավորված քաղաքական իշխանության դեմ։ Ոչ, ոչ, հենց այդպես։ Ինչպես կհիմնավորեք։ Ոնց որ դուք չեք հիմնավորում, ես էլ չեմ հիմնավորում։ Անցանք ուրիշ, անցանք ուրիշ։ Սրբազան, Սրբազան հայր, դուք հարց տվեցիք, մի րոպե, խնդրում եմ։ Սրբազան հայր, այսօր հնարավոր է վերականգնել իշխանության և եկեղեցու բնականոն հարաբերությունը։ Եթե իշխանությունները իրենց քաղաքական ծրագրերից եկեղեցու հարցերը հանեն և նստեն բանակցության, այլ ոչ թե մեկ օրակարգ ընդամենը, ամենայն հայոց կաթողիկոսի հրաժարականը, բնականաբար ամեն ինչ էլ հնարավոր է։ Այս իրադարձություններից հետո էլ Սրբազան հայր, երբ 9-րդ գումարման ազգային ժողովին չհրավիրեցին ամենայն հայոց կաթողիկոսին օրհնելու և դրան նախորդած բոլոր գործընթացները, վեհափառը պատրաստ է ներել։ Սիրելիս, քրիստոնյայի մեծագույն առաքինությունը ներելն է, բայց ես մշտապես կրկնում եմ, որ ներումը լինում է այնտեղ, որտեղ կա զղջում։ Եթե կա զղջում, անկարելի է, որ ներում չլինի։ Սա իր մի, եթե ուզում եք, եթե ուզում եք, ձեր գաղափարը համարեք, որ ճիշտ է, հա, այդպես դուք ասեք։ Բնական, չէ, հրավերը, սիրելիս, մեկին եթե չեն հրավիրում, չգիտեմ, դուք դպրոցում ռուս գրականություն անցել եք։ Դպրոցում ոչ, համալսարանում։ Համալսարանում։ Այսպիսի մի բան կա։ Незваный гость хуже татарина։ Ի վերջո, ի վերջո, ի վերջո, չէ, ի վերջո կա քաղաքակիրթ բաներ, որոնք պահվել են։ Ինչպես վեր է կենում, գնում է։ Սրբազան հայր։ Դե հիմա թող ասեն, ինչ ասել է։ Սրբազան հայր, Նիկոլ Իրեն հարգող մարդը որևէ տեղ առանց հրավերի գնում է։ Բայց օրենք ասում է կաթողիկոսը իրավունք ունի ելույթ։ Է, հա, իրավունք ունի, բայց հրավիրում է։ Չէ, ախր, սիրելիներս, նենց եք խոսում, ոնց որ կաթողիկոսը ձեր թաղի տղերքից մեկն է ու իրա գործը չի անում։ Սրբազան հայր, չի, էլի։ Սրբազան հայր, Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված եկեղեցու բարենորոգման ծրագրով եւ իր կողմը անցած եպիսկոպոսներից այս ընթացքում որևէ մեկը վեհափառի հետ հանդիպման եկել է, օրինակ մասնավորապես Արցախի թեմի առաջնորդ Վրթանես Սրբազանը, ոչ մեկն էլ հանդիպման չի եկել եւ մենք այն եպիսկոպոսները, արքեպիսկոպոսները, ովքեր եղել են Գերագույն հոգևոր խորհրդի մեջ, մենք Գերագույն հոգևոր խորհրդի նիստերին էլ ենք նրանց հրավերներ ուղարկել, բայց մնացել են անպատասխան։ Նրա կողմից եղել է որևէ քայլ, հանդիպում ունենա սրբազաններից որևէ մեկի։ Չի եղել, սիրելիս, եթե լիներ, կլիներ հանդիպում անպայմանորեն։ Սրբազան, այս գործողություն։ Ես ձեզ նորից կրկնեմ, ուր կա զղջում, ճշմարիտ քրիստոնյան չի կարող ներողամիտ չլինել։ Ուր կա զղջում։ Արցախահայերն էին ձեզ դիմել, որպեսզի անդրադառնաք Վրթանես Սրբազանի հարցին, նրան, այսպես ասած, կարգալույծ հռչակեք, քանի որ նա չի ծառայում արցախահայերի շահերին։ Այս հարցին անդրադարձել եք, Սրբազան, քննարկել եք անդրադարձել ենք և քննարկել ենք։ Որոշումը դուք շատ լավ գիտեք, որ դեռևս Սրբազանը մնում է իր տիտղոսով։ Այսինքն, այնպիսի բան չի արել, կանոնական դաշտում է դեռևս գործում, որ կարգալույծ չի հռչակվում, որովհետև, օրինակ, Գևորգ եպիսկոպոսի պարագայում թեմի քահանաներն էին դիմել և խնդրել էին կարգալույծ հռչակել, ինչ որը թեմի քահանաները խնդրել էին, այո, որպեսզի իրենց առաջնորդին փոխեն։ Այս դեպքում էլ արցախահայերն էին ձեզ նման խնդրանքով։ Մենք արցախահայերի հետ մշտական կապի մեջ ենք, սիրելիս, և այն հարցերը, որը կան, մենք նրանց հետ այդ հարցերը քննարկում ենք։ Սրբազան, այս իշխանության այս գործողությունները ինչ-որ կերպ թուլացնում է հայ առաքելական եկեղեցին։ Երևի թե զորացնում է, որովհետև պատմության ընթացքին քրիստոնեական ոգին, հավատքը միշտ հալածանքների շրջանին շատ ավելի զորացել է։ Բայց սեփական իշխանության կողմից է եղել։ Կապ չունի, առավել ևս։ Իսկ նման գործողություններով ինչ են ուզում հասնել իշխանությունը։ Գիտեք, մի բան է պետք հասկանալ։ Մի բան է պետք հասկանալ մեր իրականության մեջ։ Այսօրվա, այսպես կոչված, չասելով, հա՞։ Այս հնարավորություն կտամ։ Հարցը նրանում է, որ պետք է շատ հստակ գիտակցել։ Հայաստանյայց առաքելական եկեղեցին Հայաստանում ինչ-որ մի կազմակերպություն չէ։ Հայաստանյայց առաքելական եկեղեցին մեր միակ պատմական, մշտապես գործող և գործելու է և իր ազգի ոչ միայն հոգևոր, այլև շատ ազգային տարբեր հարցերի համար իր առաքելությունը պիտի շարունակի։ Եվ եկեղեցին ոչ հեծ է, ոչ wellness կենտրոն է, որ կարելի է բոլշևիկյան ձևով կուլակաթափ անել, պետականացնել, նշանակել իրենց կառավարիչը։ Այ ուզում եմ, որ սա շատ լավ, շատերը գիտակցեն, որ այդպես չի լինի։ Եկեղեցին այն կազմակերպությունների նման կազմակերպություն չէ, եկեղեցին մեր ազգի հոգին է։ Մարմինը պետությունն է, մարմինը ժողովուրդն է, հոգին եկեղեցին է։ Այսինքն պետականացնել հնարավոր չէ այդ բոլշևիկյան իմաստով էքսպրոպրիացիայի։ Սրբազան հայր, իշխանությունը շարունակի։ Ես ձայնագրությունը լսեցի, այդ խոսքերը դուք չէիք ասում, ձեր սխալման ձեզ վերագրեցի և մեկ որ ասում եմ, ես պատրաստ եմ ներողություն խնդրել։ Ես Չէ, Սրբազան, տեսեք, միշտ եկեղեցուն վերագրվել է նաև այսպիսի մեղադրանք, դրսից ազդեցություն կա, հատուկ ծառայություններ, FSB-ն կարճ ասած, ռուսական հատուկ ծառայություն, FSB, կա նման խնդիր, թե ոչ, հայ առաքելական եկեղեցու կապ թե չէ, որտեղ ասում են դեռ են սովետական տարիներին, եթե ուզում են եկեղեցին բարձր պաշտոն ունենալ, պետք է այսպես ասած FSB-ի դաբրոն ունենային, հա, այս մասով ինչ կա։ Նայեք, տեսեք, նախ եւ առաջ այդ չարաբաստիկ սովետական KGB-ն, այդ ազդեցությունները, այն բոլշևիկյան կոմունիստական կուսակցությունը թվում էր, թե մեր կյանքից վաղուց դուրս է եկել։ Վաղուց մեր կյանքից դուրս է եկել։ Եվ իրականում այսօր KGB էլ չկա, որ ասում են KGB-ի ագենտ, չգիտես ինչ։ Այսօր եթե ռուսական են ասում, ուրեմն FSB-ի չգիտեմ ինչ։ Բայց այսօր, թեև ես կարծում էի մեր կյանքից դուրս է եկել, բայց դրա կլոնը մեր հայրենիքում ուրիշ անուններով է մեջտեղ ընկնում եւ նույն գործելակերպով սկսում է աշխատել։ Եւ նույն կոմունիստական կուսակցության, այսինքն բոլշևիկյան ոգիով, եւ նույն KGB-ի մեթոդներով։ Իսկ ի՞նչն է, թե հայ եկեղեցին կապ ունի օտար ազդեցության հետ, հայ եկեղեցին օտար ազդեցության հետ պարզապես անհեթեթություն է դրա մասին խոսել։ Ինչ է նշանակում KGB-ի, ինչի օրինակ ЦＲＵ-ի չէ։ Ճիշտ է։ Ինչի կարող են Ինչի MI6-ի, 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 գաղտնիք չէ։ Ես բրիտանական քաղաքացի եմ։ Է ինչի ինձ չեն որակավորում որպես MI6-ի։ Ես նույն հարցը տվել եմ իմ դեսպանին այստեղի, իմ հյուպատոսին եմ։ Երբևէ չի եղել Անգլիայի տիրապետության տակ եւ այդ հանգամանքի բերվում։ Է արաբական տիրապետության տակ եղել է։ Բայց Արաբական տիրապետության տակ եղել է, ինչ կապ ունի։ Մասնավորապես Իսկ ներողություն։ Արտաքին ազդեցություն ասել նկատի ունենք Ռուսաստանի Դաշնության, որ Չէ, մեկ վայրկյան, երկխոսության չեմ վերածում, բայց ձեր նույն տրամադրությամբ, եթե Հայաստանը եղել է Ռուսաստանի տիրապետության տակ, ուրեմն այսօր գործող իշխանություններն էլ դրա մնացորդներն են։ Սրբազան հայր, Ձեր տրամաբանությամբ, ոչ թե իմ։ Իշխանության կողմից Վերջ։ Շատ եղավ, հոգնած եմ։ Իշխանության կողմից եկեղեցուն ուղղված մեղադրանքները, որ խառնված է քաղաքականությանը եկեղեցին, նաև հեգնում են ասելով, որ Վեհափառ Հայրապետը անձամբ գնաց և Սամվել Կարապետյանին այցելեց տնային կալանքի ժամանակ, ինչպես նաև ասում են, ինչու է Վեհարանում Սամվել Կարապետյանի լուսանկարը փակցված, հետո ինչ որ բարեգործություն է արել։ Ոնց թե Վեհարանը եկեղեցի չէ նախ, եթե սկսենք դրանից։ Եվ երկրորդը, Վեհարանի ամբողջ նորոգությունները կցակառույցներով, ամեն ինչով սկսած կահավորումով, բարեգործությամբ է արված Սամվել Կարապետյանի։ Մենք ամեն տեղ մեր բարերարների նկարները ունենք դրած։ Գնացեք Գարեգին առաջին կենտրոն, գնացեք Վաչե Թամար Մանուկյան մատենադարան, այնտեղ այնտեղի բարերարների նկարներն են դրած։ Այստեղ էլ այդ բարերարի նկարն է դրված։ Ինչ կա դրանում։ Մենք խո իկոնա չենք սարքել դրել եկեղեցում։ Այ այդ տգիտությունն է եւ այդ ընդամենը մի ծալքանի ուղեղի աշխատանք է։ Ուրիշ բան չեմ կարող ասել։